Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, մենք այժմ բացառիկ հնարավորություն ունենք զրուցելու նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի հետ, հասկանալու, թե ինչ է արվել ի վերջո իշխանափոխությունից հետո մարտի 1-ի բացահայտման ուղղությամբ։ Բարև ձեզ, պարոն Կոստանյան։ Բարև ձեզ։ Դուք այժմ գտնվում եք Ռուսաստանում, դասավանդում եք գլխավոր դատախազության համալսարանում, անցած տարվա նոյեմբերի 25-ին մարտի 1-ի գործով որպես մեղադրյալ ներգրավվեցիք, արդեն նոյեմբերի 28-ից ձեր նկատմամբ հետախուզում հայտարարվեց, որին հաջորդեց ձեր հայտարարությունը, որ պատրաստ եք վերադառնալ, եթե կազմակերպվի հրապարակային քննարկում Նիկոլ Փաշինյանի մոտ, ձեր առաջարկությունը չընդունվեց, ՀՔՑ-ն այն որակեց քննությանը չներկայանալու պատրվակ։ Պարոն Կոստանյան, տեսեք, անհասկանալի դատավարություն է ընթանում այսպես կոչված սահմանադրական կարգի տապալման մասին եւ շուրջ 2 տարի հասարակությունը այդպես էլ չի կարողանում հասկանալ ի վերջո մարտի 1-ը բացահայտվեց թե ոչ, որպես մեր զրույցի սկիզբ, ինչ գնահատականներ ունեք հնչեցվածի մասով։ Շնորհակալություն։ Այդ դեպքում նախորդ ձեր հարցադրման կապակցությամբ իմ դիրքորոշումը հայտնեմ, հետո անցնեմ երկրորդին։ Այո, ամբողջ խնդիրը նրանումն է, որ երբ որ մեղադրանք առաջադրվեց այդ մարտի 1-ի գործի կապակցությամբ, ըստ էության բովանդակությունը հետևյալն էր, որպեսզի երկար բարակ այդ մասին չխոսենք, ես առիթ ունեցել եմ դա մանրամասնելու։ Գաղափարը հետևյալն է, որ մարտի 1-ից հետո 5 ամիս հետո ես եւ Մեհերան Գևորգը այցելել ենք ոստիկանություն եւ խորհրդակցության ընթացքում ոստիկաններին, ոստիկանապետին եւ մի քանի ոստիկանների դրդել ենք, որպեսզի իրանք կատարեն կեղծիքներ։ Եվ երկրորդ մասը, որպեսզի այդ կեղծ փաստաթղթերը ուղարկվել են արդեն եվրոպական դատարան։ Հիմա առաջին մասի հետ կապված շատ հպանցիկ կանդառնան, որպեսզի ավելի պարզ լինի։ Ըստ էության մեղադրանքը հետևյալումն է։ Մարտի 1-ին առավոտյան, ընդ որում խոսքը վերաբերում առավոտյան ազատության հրապարակում տեղի ունեցած իրադարձություններին։ Առավոտյան ոստիկանությունը կիրառում է որոշակի գործողություններ, իրականացնում է գործողություններ, օպերատիվ հետախուզական, ձեռնարկում է կոնկրետ միջոցներ հայտնաբերելու համար ինչ-որ զենք, զինամթերք եւ այլն, եւ արդյունքում անում է հաղորդագրություն։ Հենց մարտի 1-ին առավոտյան ոստիկանությունը հայտարարություն է տարածում եւ մամուլի ասուլիս հրավիրում, եթե չեմ սխալվում, եւ հայտարարում է, որ իրանք ունեցել են օպերատիվ տեղեկատվություն, որ ազատության հրապարակում կուտակվում են զենք եւ զինամթերք, եւ այդ զենք եւ զինամթերքը հայտնաբերելու եւ արգրավելու նպատակից ելնելով ձեռնարկել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ ազատության հրապարակում, որի արդյունքում հայտաբերվել է այսքան, զենք զինամթերք։ Սա տեղի է ունեցել, սա փաստ է, սա որևէ մեկը չի կարող եկնել։ Հիմա մեղադրանքի բովանդակությունը նրանումն է, որ փաստորեն դրանից 5 ամիս հետո ոստիկանապետին եւ մի շարք ոստիկանության ծառայողների ես ու Մեհերան Գևորգը դրդել ենք, որպեսզի իրանք կեղծեն այն փաստաթղթերը, որոնց բովանդակությունը դեռևս մարտի 1-ին առավոտյան արդեն մամուլի ասուլիսով ոստիկանությունը հայտարարել էր։ 1. Այսինքն կարծում եմ շատ պատկերավոր նկարագրեցի, թե ինչի մասին է խոսքը։ Այսինքն այն փաստաթուղթն է կեղծվել, իբրև թե մենք էլ դրդել ենք, որ կեղծվի, որի բովանդակությունը մարտի 1-ին առավոտյան ոստիկանությունը արդեն մամուլի ասուլիսով հայտնել էր։ Ընդ որում այդ ամեն ինչը, ասում եմ, ինտերնետում էլ կա, կարող եք ստուգել։ Եվ երկրորդ մասը, ընդ որում առաջի մասի հետ կապված լրացում անեմ, չնայած այդ իրավիճակին, եւ ոստիկանության պետը կարծում եմ, որ բազմիցս ականատես եք եղել, ոչ միայն հերքում է, որ չէր կարող նման իրավիճակ լինել, որ իրեն տայինք նման ցուցումներ, առավելևս այդ պարագայում, երբ որ ես արդարադատության նախարարի տեղակալ էի եւ որևէ ցուցում տալու իրավասություն ոչ միայն որևէ ոստիկանի, այլև առնվազն ոստիկանապետին չունեի։ Այսինքն անգամ ոստիկանապետն է հերքել եւ անկեղծ ասած ես չեմ էլ կարծում, որ այդտեղ որևէ խնդիր, որևէ հարց կարող էր երբևէ առաջանալ։ Երկրորդ մասը, Ագնեսա, վերաբերում է հետևյալին, որ իբրև թե այդ կեղծ փաստաթղթերը, որոնց մասին ես արդեն խոսեցի, ես վերցրել եմ պատկան մարմիններից, ընդ որում գործում ընդհանրապես չկա
ումից եմ վերցրել, երբ եմ վերցրել եմ թե չեմ վերցրել եւ ուղարկել եմ այդ ամենը եվրոպական դատարան որպես պետության շահերի պաշտպանության միջոց։ Հիմա բացի այն որ գործում ընդհանրապես չկա, թե վերջ ումից եմ վերցրել այդ կեղծ փաստաթղթերը, ով է ինձ ուղարկել, ես ումից եմ ստացել եւ ես վերջապես եվրոպական դատարան ուղարկել եմ դրանք, թե չեմ ուղարկել։ Այս ապացույցներն էլ ընդհանրապես չկա, բայց ընդունենք հիփոթետիկ, եթե անգամ տենց էր, ես նախտեսբան չի եղել, բայց այնուամենայնիվ ասում, եթե անգամ ընդունենք հիփոթետիկ դա այդպես էր, ու ես եվրոպական դատարանին ուղարկել եմ կեղծ փաստաթղթեր, բայց 2 տարի արդեն նոր կառավարությունը որևէ ձևով այդ կեղծ փաստաթղթերի փոխարեն ճշգրիտ փաստաթղթեր չի ուղարկել։ Պատկերացրեցիք, չէ՞, այսինքն ստացվում է այնպես, որ Պարոն Կոստանյան, սա հարցադրում էր, թե պնդում էր, որ այս 2 տարվա ընթացքում որևէ նոր փաստաթուղթ մի այդ կառավարությունը, նոր իշխանությունը չի ուղարկել։ Սա պնդում է, եւ ես պնդում եմ, որ մարտի 1-ի գործի կապակցությամբ նոր կառավարությունը որևէ փաստաթուղթ չի ուղարկել եվրոպական դատարան այդ մարտի 1-ի գործերի կապակցությամբ եւ չի էլ կարող ուղարկել եվրոպական դատարան, որովհետեւ եթե ուղարկելու լիներ, ինքը պետք է ուղարկեր այդ այսպես կոչված կեղծ փաստաթղթերի փոխարեն պետք է ճիշտ փաստաթղթեր ուղարկեր։ Բայց նման բան չկա։ Տրամաբանությունը դա է հուշում։ Առնվազն։ Եվ երկրորդը, պատկերացրեք ընդունենք, որ այդ փաստաթղթերը ինչի իրանք չեն ուղարկում։ Մի բարձ պատճառով, որովհետև եվրոպական դատարանը այդ փաստաթղթերի հիման վրա, եթե այդպիսիք ուղարկված լինեին, իրավունք ուներ նոր Երևան եկած հանգամանքի ուժով վարույթը հարուցել եւ փոխել։ Այսինքն անգամ այն գործերով, որոնցով որ եվրոպական դատարանը վճիռ է կայացրել մարտի 1-ի այդ իրադարձությունների կապակցությամբ, կառավարության ուղարկած լրացուցիչ նյութերի հիման վրա ինքը պետքա նոր Երևան եկած հանգամանքով բացեր։ Նման բան չի եղել։ Ես պնդում եմ անում, ավելին, չի կարող լինել տենց բան։ Եվ արդյունքում հիմա, որպեսզի մեր հասարակությանը շատ ավելի պարզ լինի ամեն ինչ, ստացվում է, որ հիփոթետիկ, եթե ես որևէ կեղծ փաստաթուղթ ուղարկել եմ եվրոպական դատարան, այս մարտի 1-ի գործերի կապակցությամբ, հիմա այս 2 տարիա կառավարությունը շարունակում է այդ կեղծ փաստաթղթերի հիման վրա իրականացվող վարույթը եվրոպական դատարանում։ Սա փաստ է։ Հիմա ես ընդհանուր ներկայացրեցի, որպեսզի պարզ լինի։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցադրման երկրորդ մասին այդ հայտարարության մասին։ Պարոն Կոստանյան, ձեզ մեկ նախադասությամբ ըստ էության մեղադրում են մարտի 1-ից հետո ոստիկանության պաշտոնատար անձանց կեղծիքների դրդելու մեջ եւ այդ կեղծիքները փաստորեն փաստաթղթերի տեսքով եվրոպական դատարան ուղարկելու մեջ։ Դուք հիմա պնդում եք, որ փաստորեն եթե կեղծիքներ եղել են, այս 2 տարվա ընթացքում ենթադրվում էր, որ ոչ կեղծ փաստաթղթեր պետք է հասնեին եվրոպական դատարան, որը մենք չունենք։ Վերջ, շատ ճիշտ եւ կարծում եմ էլեմենտար եւ պարզ տրամաբանություն։ Տղերք, եթե կեղծ փաստաթուղթ է ուղարկվել, բա որն է ճիշտ փաստաթուղթը, ինչի մինչեւ հիմա այս 2 տարվա ընթացքում եվրոպական դատարան չեք ուղարկել, որտեվ չկա նման բան։ Իդեպ դատախազությունը իր տարեկան հաշվետվության մեջ ուղարկված ազգային ժողով այդ դրվագը էլի ընդգրկել եւ ընդգծել էր, որ մի այդ կեղծ փաստաթղթեր են ուղարկվել։ Տեսեք, դա ինձ չի զարմացնում, որովհետեւ այս նույն բանը 6 ամիս առաջ հատուկ քննչական ծառայություններ հրապարակել։ Հիմա 6 ամիս անցել է, դատախազությունը հրապարակում է իր տարեկան հաղորդման մեջ։ Հիմա ես վստահ եմ, որ մի 6 ամիս հետո էլ ՀԿՑ-ն իր տարեկան հաշվետվության մեջ է ներկայացնելու։ Այսինքն բովանդակային առումով ոչ մի տարբերություն չկա։ Նույն փաստը։ Բայց մենք ունենք ձևը փաստորեն։ Չունենք բովանդակություն, բայց ունենք ձև։ Դա ակնհայտ է, որտեվ վերցրեք ուղղակի համադրեք։ Դատախազությունը, որ շատ ուզենայել չի կարող մեղադրանքի ծավալներից դուրս ինչ որ այլ հայտարարություն անել իր հաղորդման մեջ, որ շատ ուզենայել չի կարող։ Եվ դա նույն բանն է, ուղղակի 6 ամիս առաջ ՀԿՑ-ն էր հրապարակել, 6 ամիս հետո դատախազությունն է հրապարակում, ընդ որում դատախազությունը չի հրապարակել, ինքը տարեկան հաշվետվություն է ներկայացրել, շատ ճիշտ եք ասում։ Ես կարծում եմ, սա մամուլը որոշակի զանգվածային լրատվության միջոցներ ուղղակի դա սկսեցին շրջանառել։ Վստահ եղեք, 6 ամիս հետո նորից նույն բանը արդեն մեկ այլ մարմին է հրապարակելու։ 2 տարի շարունակ ասում են, որ մարտի 1-ի գործը բացահայտված է։
18 թվականի օգոստոսին Փաշինյանը հայտարարեց, որ գործը բացահայտված է։ Եվ մենք այս սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործը անվանում ենք շարունակ մարտի 1-ի գործ։ Իրականում այն որքանով է մարտի 1-ի գործ եւ այս 2 տարվա ընթացքում մենք ինչ ունենք։ Դուք ինչ արձանագրումներ կարող եք անել։ Շնորհակալություն։ Նախ ես խնդրում եմ այս հարցերին, որ ես կանդրադառնամ, հետո անպայման սահմանադրական կարգի տապալման հանցակազմին անդրադառնանք, որտեղ այդտեղ շատ կարևոր հանգամանքներ կան։ Այս գործով որևէ բան չի արվել։ Եվ ես իմ հայտարարության մեջ եմ ֆիքսել, որ այս քրեական գործը, որը հարուցվել է եւ ինձ ներկայացված մեղադրանքը այդ թվում, սա արվել է բացառապես այն նպատակով, որպեսզի ցույց տան քրեական գործը կամ մարտի 1-ի գործի բացահայտման անհնարինությունը եւ անկարողությունը։ Տարիների ընթացքում մարտի 1-ի գործը ասելով մենք միշտ նկատի ենք ունեցել եւ մեր հասարակությունը 10 մահերի բացահայտման գործը։ Ինչու՞։ Որովհետեւ դրա մեջ սահմանադրական կարգի տապալումը անկեղծորեն 4-րդական նշանակություն է ունեցել։ Ինչու՞։ Որովհետեւ 10 տարի առաջ, արդեն 12 տարի առաջ, սահմանադրական կարգը տապալել էին այլ խումբ։ Հիմա 12 տարի հետո, պարզվում է 10 տարի հետո, որ հիմա տապալել է այլ խումբ, ու ես միշտ ասել եմ, վստահ եղեք, որ միառժամանակ հետո պարզվելու է, որ լրիվ այլ խումբ է տապալել այդ սահմանադրական կարգը։ Հետևաբար մեր հասարակության հետաքրքրությունների եւ մեզ հուզող հարցերի տեսակետից սահմանադրական կարգի տապալումը չի, այլ 10 զոհերի մեղավորների բացահայտման հարցն է։ Ընդ որում, դրանով էր պայմանավորված նաեւ այն հանգամանքը, որ իմ գլխավոր դատախազ լինելու պայմաններում ես հատկապես ուշադրություն էի դարձրել հենց 10 զոհերի բացահայտման հանգամանքներին եւ դրանով պայմանավորված հատուկ ցուցում էի տվել եւ մինչեւ հիմա այդ ցուցումով էլ աշխատում են եւ մարտի 1-ի գործը 10 առանձին այդ մահերի գործը բաժանել է 10 առանձին մասերի, որպեսզի քննիչը, նախաքննության մարմինը եւ նաեւ ուժողների իրավաճորտները հնարավորություն ունենան ավելի դետալային, ավելի մանրամասն եւ ավելի համակարգված մոտենան այդ մահվան հանգամանքների բացահայտման գործին։ Պնդել կամ հայտարարել, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, դա աբսուրդ է։ Չի կարող լինել այդպես բան, առնվազն հաշվի առնելով, որ դեռևս մենք չունենք գոնե մեկ սպանության կամ մահվան փաստի բացահայտվածության հանգամանք։ Եթե ունենք, ասեք, ես չգիտեմ։ Հիմա եթե որևէ սպանություն կամ որևէ մահվան փաստ բացահայտված չի, ոնց ինչ հիմքով կարելի է պնդել, որ մարտի 1-ի գործը բացահայտված է։ 0։ Իսկ ինչի է այդ ամեն ինչը արվում։ Այս հրապարակայնություն, այս մեծ աղմուկ, ինչ որ այդ է, կեղծիքներ են արել։ Նախ կեղծիքների մասով ընդհանրապես որևէ ապացույց չկա եւ մի պահ անդրադառնամ ձեր նախորդ հարցին, Ագնեսա։ Ինչի ես այդ հայտարարությունը արեցի, որ պատրաստ եմ վերադառնալ։ Այո։ Եվ առաջադրեցի այդ պայմանները, որ ես պատրաստ եմ վերադառնալ երկու դեպքում, երկու պայմանների բավարարման դեպքում։ Առաջին, որպեսզի այդ խորհրդակցությունը իրականացվի, բոլորը մասնակցեն, բոլոր, այսպես ասենք, շահագրգիռ կողմերը մասնակցեն։ Դա լինի հրապարակային, ինչու հրապարակային։ Ես ինքս կողմնակից չեմ քրեական գործերը քննել հրապարակայնության սահմաններում։ Ոչ, բայց ես պնդեցի հրապարակայնություն բացառապես հիմք ընդունելով այն, որ այսօրվա իշխանությունն ու եւ իրավապահ մարմիններն են հրապարակայնացրել ամեն ինչը, ինչպես դուք տեսնում եք։ Առավոտից իրիկուն ինչ որ հայտարարություններ են անում։ Այսինքն, ես ընդհանրապես առաջարկեցի, որ պարոնայք, եթե դուք ինքներդ հրապարակայնացրել եք այս քրեական գործի շրջանակում ամեն ինչը, ես պատրաստ եմ կամ հրապարակային այդ ամեն ինչը պատասխանել։ Ընդ որում նաև անկեղծ ասեմ, ես թաքնված մի այլ նպատակ ունեի։ Հիմա տեսեք, հատուկ քննչական ծառայությունը հայտարարություն է անում։ Ես վեր եմ կենում, հայտարարություն եմ անում, ասում եմ սուտ է, կեղծ է եւ փորձում եմ բացատրել։ Հիմա մեր սովորական քաղաքացին, այսինքն որը որ իրավաբան չի, իր համար շատ դժվար կլինի հասկանալ։ Հիմա այս երկուսից ով է ստում։ Կոստանյան Գևորգն է ստում, թե ամբողջ իրավապահ համակարգը Հայաստանի։ Որպեսզի այ մեր սովորական քաղաքացին, իրավաբան չհանդիսացող քաղաքացին, այնուամենայնիվ կարողանար ինքնուրույն հասկանալ։ Հիմա այս տղերքից ով է ճիշտն ասում, հենց դրա համար է ես ասում, որ տղերք գալիս եմ նստեմ հրապարակային հարց ու պատասխանի միջոցով ամեն ինչը պարզաբանենք։ Ընդ որում, եթե ուշադրություն դարձրեցիք, ես ընդամենը մեկ խնդիր դրեցի։ Ասի տղերք, մի ապացույց կներկայացնեք, եւ ես որևէ խնդիր այլևս չունեմ։ Մեկ ապացույցի մասն է խոսքը։ Երկրորդ պայմանը հետեւյալն էր,
թե ինչի եմ ես պահանջում, որպեսզի լինեն դեսպաններ, միջազգային իրավաբաններ, էքսպերտներ, միջազգային կազմակերպության անդամներ, դա էլ ես չեմ դրա նախաձեռնողը, դա ինձ առավել եւս հաճելի եւ դուրեկան չի, դա եւս ներկայիս իշխանության եւ իրավապահ մարմինների գործելավոճով է պայմանավորված։ Այս տարիների ընթացքում մարտի 1-ի գործը չկա այդպիսի միջազգայնացիան, չկա այդպիսի դեսպան, որ իր մոտ այս հարցը քննարկված չլինի։ Այսինքն միջազգային բարձր մակարդակի վրա մարտի 1-ի գործը անընդհատ քննարկվել է։ Եվ այդ նույն տրամաբանությունից ելնելով ես ընդհանրապես առաջարկեցի համաձայն եմ տղերք, դուք եք հրապարակայնացրել միջազգային մակարդակով մարտի 1-ի գործը։ Շատ լավ, հիմա ես առաջարկում եմ ձեզ, որ դուք էլ այդ նույն մարդկանց հրավիրեք, ես գամ ամեն ինչը պարզաբանեմ։ Ընդ որում մի բան Դուք մեկ անգամ հարցաքնվել եք, չէ՞, եթե չեմ սխալվում, պարոն Կոստանյան։ Որպես վկա 2018 թվականի երևի հոկտեմբերն էր։ Ընդ որում մի բան էլ ավելացնեմ, տեսեք, ինձ համար իրոք տարօրինակ էր, ինչի այդ իմ առաջարկը չընդունվեց, որովհետև առաջին ես նաև առաջարկեցի, որ գալիս եմ այդ խորհրդակցությունը մասնակցեմ եւ նաև մարտի 1-ի զոհերի եւ մահվան հանգամանքների բացահայտման ուղղությամբ ամբողջ ներուժս կներդնեմ եւ ոչ միայն ներուժս։ Եվ ես մտածում եմ, որ սա ողջամտորեն առնվազն իշխանությունների մոտ եւ իրավապահ մարմինների մոտ պետք է հենց ցանկություն առաջացնի, որպեսզի այդ քննարկումը անեն։ Ընդ որում իրանք այս դեպքում անիրատեսական որակվեց պարոն Կոստանյան հենց ՀՔՑ-ի կողմից ձեր առաջարկությունը, երբ ՀՔՑ հաղորդագրության մեջ ասվում էր, որ առնվազն տարակուսելի է, որ ժամանակին գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցրած Կոստանյանը հանդես է գալիս քրեական գործի վերաբերյալ հրապարակային քննարկում կազմակերպելու անիրատեսական առաջարկով։ Փաստորեն, երբ իրենք են հրապարակայնացնում անգամ նախաքննական փուլում գտնվող գործերը դա կարելի է, ձեր դեպքում չէր կարելի։ Այդուհանդերձ, պարոն Կոստանյան, տեսեք, Անդրանիկ Քոչարյանը դրանից հետո ասեց, որ Կոստանյանի եւ հայաստանցի մյուս հետախուզվող նախկին պաշտոնյաների վարույթն իրականացնող մարմին չներկայանալը փախուստ է որակվում, փախուստ որակեց եւ հայտարարեց, որ նման քայլերով նախկին պաշտոնյաներն ապացուցում են, որ մասնակցել են հանցագործության, պարոն Կոստանյան։ Չի կարող այդպես ընկալվել հասարակության մոտ։ Նախ անդրադառնամ ՀԿՑ-ի պատասխանին, հետո նոր հաջորդը։ Այո։ Այո, հենց շատ ճիշտ եք ասում։ Հատուկ քննչական ծառայությունը արձագանքեց, ասեց տարակուսում են, որ քրեական գործը պետք է քննարկվի հրապարակային։ Ես էլ եմ տարակուսում դրանից։ Ինձ համար էլ անընդունելի, որ քրեական գործը պետք է քննարկվի հրապարակային, բայց կրկնվեմ, իրանք են այդ հրապարակայնությունը ստեղծել, ես չեմ ստեղծել։ Իրանք են, չէ՞, տենց լայնածավալ, ինչ որ շռնդալից բառերի եւ բառակապակցություններ եւ արտահայտություններ սահմանելով հաղորդագրություններ տարածում առավոտից երեկո։ Ես չեմ առաջադրել։ Եվ դրա համար էլ ես ընդհանրապես ընդունել եմ իրաց կանոնը, որտեղ եք համաձայն եմ։ Դուք հրապարակայնացրեցիք, ես գալիս եմ հրապարակային պատասխանը։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրման երկրորդ մասին, անկեղծ ասած, խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես չեմ կարող մասնագիտությամբ ոչ իրավաբանի, իրավական պնդումներին պատասխան տամ։ Դա ես այդքան շռայլությունից չեմ կարող թույլ տալ։ Որովհետև մասնագիտության ոչ իրավաբանին պետք է շատ դժվարությամբ բացատրես ինչա նշանակում մեղադրյալի փախուստ եւ ինչա նշանակում հետախուզում հայտարարել։ Մասնագիտության ոչ իրավաբանին պետք է ստիպված լինես բացատրես, որ փախնել, երբ որ հարցաքննությունից 2 տարի հետո առանց որևէ խնդրի, առանց որևէ խնդրի դու գալիս ես այլ երկիր, ստեղ աշխատում ես, ստեղ քո կյանքն ես կազմակերպում եւ նախաքննության մարմինը գիտի քո գտնվելու վայրը, բնակվելու վայրը եւ ամեն ինչ եւ այդ պայմաններում հետախուզում հայտարարում, դա քրեական դատավարությամբ չէ, դա տրամաբանությամբ էլ փախուստ չի կարող համարվել եւ մասնագիտության ոչ իրավաբանին դժվար է մի քիչ բացատրել, որ գիտեք ինչ կա, հետախուզում հայտարարվում է ըստ քրեական դատավարության օրենսգրքի, բառացի է գրված, դա մեկնաբանությունը չի, որ հետախուզում հայտարարվում է, երբ անձը թաքնվում է, երբ անձի գտնվելու վայրը հայտնի չէ, այո, եւ անձը ունի մշտական աշխատանք եւ այլ, բայց հիմա ամբողջ աշխարհը գիտի եւ գիտեր ես որտեղ եմ
Եվ իմ գտնվելու վայրը եւ իմ աշխատանքի վայրը։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, այդ պայմաններում հիմա դուք ուզում եք, որ ես մեկնաբանություններ անեմ մի անձի, որը իրավաբանության այդ առնչություն ընդհանրապես չունի, ներողություն եմ խնդրում, իրոք ես ինչ չեմ կարող տենց շռայլություն թույլ տալ։ Եվ հետո, եթե հիշում եք, ես պատասխան տվել եմ դրան զուտ նրա համար, որ անպատասխան չմնա նման բնդում։ Շատ լավ, պարոն Կոստանյան, դուք ձեր հատկապես վերջին հարցազրույցներում կարմիր թելի նման անցկացնում եք, որ չկա ցանկություն բացահայտելու մարտի 1-ի 10 անձանց սպանությունները, եթե մեղմ ձևակերպելու լինեմ, չկա ցանկություն, կամ որ երբեմն նաև նկատելի է ձեր հարցազրույցներում, ընդգծում եք, որ կա ցանկություն չբացահայտելու 10 անձանց սպանությունները։ Ինչու եք նման եզրահանգման եկել, տրամաբանությունը հուշում էր, որ մարտի 1-ի մասնակից Նիկոլ Փաշինյանը, ով նախկինում պնդում էր, որ նախորդ իշխանությունները չեն ցանկանում բացահայտել մարտի 1-ը, շատ արագ պետք է բացահայտվեին 10 անձանց սպանությունները։ Տեսեք, ոչ միայն ես, այլևս վստահեցնում եմ, որ ցանկացած ողջամիտ մարդ այս 2 տարվա նախաքննության process-ը մարտի 1-ի գործով տեսնելու արդյունքում վստահաբար կգա այդ նույն եզրակացության կամ առնվազն կենթադրի, որ կամ չեն կարողանում բացահայտել, կամ չեն ցանկանում բացահայտել։ Ինչու՞։ Որն է նման հետևության հիմքը։ Տեսեք։ Երկուսն էլ դիտարկենք, պարոն Կոստանյան, առաջարկում եմ երկուսն էլ դիտարկենք։ Երկուսն էլ դիտարկում ենք, որովհետև մարտի 1-ի եւ սպանությունների կամ մահվան փաստերի քննությունը ենթադրում է քննչական առանձին տակտիկա եւ առանձին գործողություններ։ Երկրորդը, այն անձինք, ովքեր որևէ առնչություն ունեն կամ որևէ ձև կարող են տեսնել կամ քննարկման առարկա դարձնել այդ մարտի 1-ի մահվան հանգամանքները, այդ անձինք մինչեւ հիմա եւ բոլորն էլ կան, ողջ են, աշխատել են եւ աշխատում են պետական իրավապահ համակարգերում։ Եվ երկրորդ ամեն, տեսեք, ընդ որում ստեղ մի հատ էլի անցում կատարեմ շատ հետաքրքիր դրվագի։ Տեսեք, խնդիրը վերաբերեցնում էին նրան, որ օրինակ, եթե Վահագն Հարությունյան կամ Կոստանյան Գևորգը գան եւ այդ օրինակ պարկուճների կեղծման հանգամանքը բացատրեն, ամեն ինչ կբացահայտվի։ Օրինակն եմ հիմա հետո կառանձնացնենք։ Տեսեք, պարկուճների մասով ես արդեն առիթ ունեցել եմ ձեզ ասելու, որ հիմա էլ երևի թե մեկնաբանեմ, խնդիրը նրանումն է, որ այդ պարկուճները ինքնաձիգերի, որոնք փոփոխվել են, ընդհանրապես որևէ առնչություն չունեն այդ 10 զոհերի հետ։ Ինչու՞։ Մենակ մեկի հետ հիպոթետիկ կարող են առնչություն ունենալ։ Ասեմ ինչու։ Որովհետև 10 զոհերից 3-ը Չիրոմուխայից է զոհվել, մեկը բեկորային վնասվածքից, այսինքն պայթյունից, հաջորդը 5-րդը բուտ գործիքի վնասվածքից, այսինքն ինչ որ մահակ կամ այլ բուտ գործիք, 5-ից 2-ը ատրճանակի կրակոցից են զոհվել եւ միայն 3-ն է, որ ինքնաձիգերի կրակոցից են զոհվել, բայց հաշվի առնելով, որ այդ 3-ից 2-ի մարմնում գնդակը հայտնաբերված չէր, հետեւաբար զենքերի նույնականացում, իդենտիֆիկացիա գործնականում էր անհնար։ Եվ 1000-ից ավել, ինչպես իրենք են պնդում, պարկուճներ կեղծել մեկ հնարավոր զոհի հանգամանքը բացահայտելու համար աբսուրդ է։ Դա մեկ եւ ամենակարևոր։ Երկրորդը լրացնեմ սրան։ Անկամ հիպոթետիկ ենք ասում, եթե տենց պատկերացում ու ենթադրություն ունեն, Վահագն Հարությունյան պաշտոնապես դիմեց, եթե հիշում եք, մամուլում էլ հրապարակվեց, ասաց, «Բրեք, հետախուզումս հանեք նույն օրը գալիս եմ»։ Դա էլ չարեցին։ Այսինքն սրա տրամաբանությունը որն է, չի կարող ստեղ տրամաբանություն լինել, երբ որ իրենց պատկերացմամբ կարևոր դերակատարներից մեկը չկա, դրա համար գործը չի վերաբացվում, դերակատարը ասում է գալիս եմ, տղերք, հանեք գալիս եմ, չեն համաձայնում։ Երկրորդ ամենակարևորը ես ձեզ ասեմ հետևյալը։ Այդ Վիկիպեդիայի հրապարակումները։ Հիմա ես նաև որպես նախկին գլխավոր դատախազ այս մասին ասեմ։ Ինձ համար երբ որ ես ինչի 10 մահերը բաժանեցի առանձին գործերի, որպեսզի յուրաքանչյուր գործի նկատմամբ կարողանամ առանձին ուշադրություն դարձնել։ Որովհետև պատկերացրեք այդ գործը 500 կամ 800 հատորոնացու, հիմա չեմ հիշում ինչքան է դարձել։ Հնարավոր չի որևէ մեկը
գործնականում են էլ գլխավոր դատախազ լինելու պայմաններով, որ դնես ամբողջ գործը կարդաս, դա գործնականում հնարավոր չի։ Դրա համար ես 10 մասերը բաժանեցի իրար, որպեսզի եւ քննիչը կարողանա ամեն գործի վրա իր առանձին ուշադրությունը դարձնի, եւ հսկող դատախազը կարողանա դարձնի, եւ հետո համապատասխանաբար այդ ամեն ինչը կզեկուցվի ինձ մոտ։ Ինչի է ես դա արել, որովհետեւ ինձ համար շատ կարեւոր հարցադրումներ կային, որի պատասխանը ես չէի տեսնում։ Եվ այս Վիկիպեդիայի հրապարակումները իրականում չափազանց կարևոր նշանակություն ունեն հենց ինձ համար, որովհետև այնտեղ հայտարարվեցին այնպիսի փաստեր եւ հանգամանքներ, որոնք ինձ համար, այսպես ասեմ, պատկերը ամբողջականացրեցին։ Ավելին, նկատի ունենալով այն հանգամանքը, որ այ մամուլում եւ հիմա այդ սոցիալական ցանցերում հրապարակվեցին բազմաթիվ տեսագրություններ, որտեղ երևում է ոնց են ցուցարարների կողմից կրակ արձակում դեպի ոստիկանական հատված, հա, այսինքն առնվազն այդ նշանակում է, որ ցուցարարներից բացի այդտեղ եղել են նաև զինված մարդիկ, ովքեր պրովոկացրել են որոշակի գործողություններ։ Դա ակնհայտ է, դա հնարավոր չի անգամ կասկածի տակ դնել, որովհետև գոնե այդ տեսագրությունները բոլորը պարզել են, ճիշտ է, տեսել են։ Այսինքն առնվազն եղել են մարդիկ, որոնք ոչ միայն զինված են եղել, այլև զենքով գործողություններ են գործածել եւ հետեւաբար չի բացա։ Նիկոլ Փաշինյանը չի փորձում բացահայտել այդ մարդկանց ի վերջո, պարոն Կոստանյան, շատ ուղիղ է հարցս։ Դա հարցրեք Նիկոլ Փաշինյանին։ Եվ ես հենց դրա համար եմ ասում, եւ եթե նորից անդրադառնամ դրան, այդ որ ես ասում եի հրապարակային եմ գալու քննարկեն, այդ խորհրդակցությունը թող լինի հրապարակային, այդ խորհրդակցությունը թող լինի Նիկոլ Փաշինյանի մոտ կամ իր մասնակցությամբ եւ բոլոր դեսպանների մասնակցությամբ եւ ուղիղ եթերով, որպեսզի ամբողջ ժողովուրդը տեսնի, դա հենց նրա համար է, որ բազմաթիվ հարցեր կան, որոնք դեռևս պատասխան չունեն, իսկ դա պատասխան պետք է տան բոլորը։ Պարոն Կոստանյան, տպավորություն է, որ այս ամբողջ գործընթացի նպատակը այն էր, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն այսօր լինի կալանավորված։ Տեսեք, ես էլ այդպիսի տպավորություն եմ, ասեմ ինչու։ Ընդ որում ես կարող եմ պնդում անել ու հիմնավորել դա։ Անդրադառնամ արտակարգ դրությանը։ Այո։ Արտակարգ դրությունը, որպեսզի մեր հասարակությանը նաև պարզ լինի, թե ինչ է դա իրենից նշանակում։ Դա հետևյալն է։ Որոշակի պայմաններ, դա կլինի, ընդունենք, զինված հարձակումներ, կամ մասսայական անկարգություններ, կամ համաճարակներ, կամ տարերային աղետներ, այսինքն այնպիսի հանգամանքներ, որի պայմաններում պետությունը չի կարողանում սովորական եղանակով ապահովել պետության բնականon գործունեությունը։ Այսինքն էքստրեմալ, ինչպես այսօր է, հիմա ես համադրությունն էլ կանեմ, լավ ուղղություն եք տալիս նախքին արտակարգ դրության եւ ներկա արտակարգ դրության մասին։ Այսինքն, երբ որ պետությունում ինչ որ պատճառով ստեղծվում է այնպիսի իրավիճակ եւ պետությունը չի կարողանում իր սովորական միջոցներով ձեռնարկել ապահովել պետության բնականon կյանքը, ձեռնարկում է արտակարգ միջոցներ։ Այսինքն ձեռնարկում է լրացուցիչ միջոցներ, միաժամանակ որոշակիորեն սահմանափակելով մարդկանց իրավունքները, որպեսզի կարողանա այս իրավիճակը շտկել։ Հիմա արտակարգ դրություն հայտարարվում է ըստ սահմանադրության, ընդ որում եւ այս նոր սահմանության փոփոխություններով, եւ նախքին, եւ ներկա արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքով։ Արտակարգ դրություն հայտարարվում է սահմանադրական կարգի վտանգ սպառնալու դեպքում։ Այսինքն, նաև հիմա նախ տրամաբանական, հետո իրավական հիմնավորումներ տամ։ Այսինքն արտակարգ դրություն հայտարարվում է սահմանադրական կարգին վտանգ սպառնալու դեպքում սահմանադրական կարգը պաշտպանելու համար։ Հետևաբար սահմանադրական կարգը չի կարող տապալվել արտակարգ դրություն հայտարարելու միջոցով, որովհետև արտակարգ դրությունը հայտարարվում է սահմանադրական կարգը պաշտպանելու համար։ Պատկերացրեցիք, սա ես կարծում եմ էլեմենտար տրամաբանություն է։ Հիմա իրավական տեսակետից դրանով անդրադառնամ։ Երբ որ կատարվում են երկրի տարածքում զանգվածային անկարգություններ, կապ չունի մենք չենք խոսում դրա հիմքերի եւ պատճառների մասին։ Կան զինված խմբեր կամ զինվորական
ռազմական զինվորական գործողությունների ձեռնարկում, կան պրովոկատիվ գործողություններ, կա ժողովրդի եւ հասարակության լայն բազմություն, որը կարող է հենց տուժել այդ պրովոկատիվ խմբերի եւ որոշակի մասսայական անկարգության մասնակիցների գործողություններից։ Այդտեղ բոլորը չեն, չէ՞, ցուցարար, մենք վստահ ենք, չէ՞, որովհետեւ մենք առնվազն ունենք, չէ՞, մարդիկ, ովքեր զանգվածային անկարգություն խանութներ են թալանել, չէ՞։ Առնվազն ունենք մարդիկ, որոնք զենքով կրակում են ցուցարարների կազմից դեպի ոստիկաններ, այսինքն կադրերն էլ կան, ինչպես արդեն այսինքն այդ նշանակում է, որ մենք պետությունը արտակարգ դրություն սահմանում է նաև, որպեսզի հենց խաղաղ ցուցարարներին պաշտպանի պրովոկատիվ մարդկանց պրովոկատիվ գործողություններից։ Եվ շատ ժամանակ արտակարգ դրություն չսահմանելն է հանգեցնում սահմանադրական կարգի տապալմանը։ Արտակարգ դրություն չսահմանելը կարող է հանգեցնել իշխանություն զավթելուն։ Արտակարգ դրություն չսահմանելը ինքնին կարող է նման դեպքում դիտվել հանցագործություն։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, հիմա հիպոթետիկ պատկերացնում ենք իրավիճակ։ 2008 թվականին մարտի 1-ի իրադարձությունները բոլորս լավ գիտենք։ Պատկերացնում ենք հիպոթետիկ, որ ոչ թե 10 զոհեր լինում, այլ 50 զոհեր լինում։ Եվ այսինքն իրադարձությունները լինում են, մասսայական անկարգություններ էր հրահրվում, իրականացվում եւ այլն, արտակարգ դրություն չէր մտցվում եւ ունենում ենք 40 կամ 50 զոհ։ Պարզ է, չէ՞, որ այդ ժամանակ արդեն նույն հանրապետության նախագահային վստահաբար ես ձեզ ասում, եթե ես այդ ժամանակ լինեի գլխավոր դատախազ, ես էի քրեական գործ հարուցելու, թե ինչու հանրապետության նախագահան չձեռնարկեց օրենքով իր վրա դրված լիազորությունը եւ չհայտարարեց արտակարգ դրություն, եթե սովորական միջոցներով ինքը չէր կարողանում այդ իրավիճակը հաղթարել։ Պատկերացրեք, չէ, որովհետեւ սահմանադրական դրություն հայտարարելը դա ոչ միայն նախագահի իրավունք է, այլև կոնկրետ հիմքերի արկայության դեպքում դա պարտականություն է։ Հիմա ես կհամադրեմ այդ իրավիճակը զուտ ֆորմալ իրավական տեսակետից այսօրվա արտակարգ դրության հետ, ես կարծում եմ բոլորին մեր հասարակությունում շատ པարզ կլինի ամեն ինչը։ Պատկերացրեցիք, այսինքն ամեն արտակարգ դրությունը դա պետության կողմից ձեռնարկվող այն միջոցն է, որի միջոցով պետությունը պաշտպանում է իր հասարակությանը եւ պաշտպանում է իր հասարակական ու պետական կարգը երկրում։ Մի դեպքում, օրինակ, եթե լինում են մասսայական անկարգություններ, զանգվածային անկարգություններ, ռազմական գործողություններ, եւ սա սպառնում է բնակչության անվտանգությանը եւ կյանքին պետությունը ձեռնարկում է արտակարգ դրություն։ Մյուս դեպքում, օրինակ, արդեն 20 թվականի արտակարգ դրության պայմաններում պետությանը սպառնում է, այսինքն քաղաքացիներին սպառնում է առողջության պահպանման տեսակետից վտանգ եւ պետությունը հայտարարում է արտակարգ դրություն։ Այսինքն արտակարգ դրությունը դա պետության ղեկավարի պարտականությունն է որոշակի հիմքերի դեպքում, որի չկատարումը այդ ժամանակ կհանգեցներ պատասխանատվության։ Եվ այս արտակարգ դրության պայմաններում էլ բանակը կարող է ներգրավել։ Նախորդ տարիներին ամենաշատը քննարկվել եւ մանիպուլացվել է բանակի ներգրավվածությունը, պարոն Կոստանյան։ Հնարավոր է զուգահեռներ անցկացնել 2008-ի արտակարգ դրության բանակի ներգրավման, այսպես կոչված եւ այսօրվա արտակարգ դրության եւ բանակի ներգրավման։ Այսօրվա արտակարգ դրությունը եւ արտակարգ դրության մասին օրենքը ընդունվել է հենց 2005 թվականի սահմանադրության նույն 55 հոդվածի 13-րդ կետի հիման վրա։ Նույն։ Իհարկե։ Որովհետև այս արտակարգ դրության մասին օրենքը, այս գործող օրենքը, եթե չեմ սխալվում, 12 թվականին էր ընդունվել։ Այս ներկայիս գործող արտակարգ դրության մասին օրենքը ընդունվել է 12 թվականին եւ փաստորեն հիմք ընդունվել 2005 թվականի 55 հոդվածի 13-րդ կետի դրույթները։ Հետևաբար ստացվում է, որ 2005 թվականին գործող, այսինքն 2008 թվականին էլ գործող Սահմանադրության 55 հոդվածի 13-րդ կետը, ըստ որի հանրապետության նախագահան հայտարարել է արտակարգ դրություն, դա կիրառելի է նաև այսօր։ Եվ դրա հիման վրա ընդունվել է արտակարգ դրության մասին օրենք,
Դրա հիման վրա ընդունվել արտակարգ դրության մասին օրենքի փոփոխություններ եւ այդ օրենքում հստակ նախատեսված է որ զորք էլ կարող են մտցնել եւ դա նաեւ տրամաբանական ճիշտ հասկացեք այսինքն բացի Այսինքն պարոն Կոստանյան ներողություն եմ խնդրում տեսեք եթե ոստիկանական ուժերը այսօր չբավականացնեն վերահսկելու իրավիճակը մեկուսացվածների եւ ինքնամեկուսացվածների մասով կարող է օգնության հասնել բանակը եւ Փաստորեն հաջորդ իշխանությունը օրինակ Նիկոլ Փաշինյանին կարող է մեղադրել բանակը ներգրավվելու մեջ։ Տեսեք, նախ բանակի ներգրավման հետ կապված հենց դա եմ ասում, հիմա ու երկրորդ մասին կանդրադառնամ։ Տեսեք, այո, նպատակը նրա մեջ է, որ ես դրա համար ինչի բացատրեցի, որ արտակարգ դրությունը դա պետության կողմից լրացուցիչ միջոցների կիրառումն է, որպեսզի ապահովի պետության բնականոն կյանքը եւ հասարակության անվտանգությունը։ Եթե ոստիկանության ուժերը բավարար չեն Եվ համաճարակը տարածվում է, կամ զանգվածային անկարգությունները շարունակվում են, կամ զինված գործողություններ են շարունակվում երկրի տարածքում, ինչ պետք է անի պետությունը։ Պետք է ասի, դե ես չեմ կարող բանակ ներգրավել, ոչ, տես չի։ Հենց ամբողջ խնդիրը այն է, որ պետությունը, երբ որ պետության բնակչությանը ժողովրդին վտանգ է սպառնում, ինքը պարտավոր է կիրառության մեջ դնել իր ամբողջ ներուժը։ Հիմա եթե հարկադիր կատարողները, որոնք ֆունկցիոնալ առումով այլ խնդիր ունեն, չգիտեմ, կարգադրիչ գործունեություն իրականացնող ծառայողները, որ հիմա ներգրավեն արտակարգ դրության ռեժիմի պահպանման մեջ, դա հանցագործություն ենք դիտարկի։ Ես չեմ դիտարկի։ Իսկ հիմա այ իրանց տրամաբանության պայմաններում այո, դա կդիտարկվի որպես արտակարգ, որպես համանadrական կարգի տապալում։ Սկզբունքը նույնն է։ Ես իրավական տեսակետից ուզում եմ, որ հասկանաք, որ անձ ժամանակ մի կողմ որ թողենք, իրավունքի տեսակետից սկզբունքը նույնն է։ Տղերք, արտակարգ դրությունը պետության եւ սահմանադրական կարգի պաշտպանությանն է ուղղված եւ ոչ թե տապալմանը։ Սա է սկզբունքը։ Պարոն Կոստանյան, եթե վերադառնանք այսպես կոչված սահմանադրական կարգի տապալման այդ գործին, դուք արդարացիորեն ասում եք, այո, որ մարտի 1-ի գործ դա առաջինը նշանակում է 10 անձանց սպանությունների բացահայտում, որը մենք այսօր չունենք, եւ սահմանադրական կարգի տապալումը դրա շրջանակներում ըստ էության 4-րդական հարց կարող է դիտարկվել։ Մինչդեռ մենք տեսնում ենք դատավարություն, երբ մի կողմում նստած են մարտի 1-ի ժամանակ սպանվածների հարազատները։ Արդարացված է նրանց մասնակցությունը, այս դեպքում դատավարությանը, եթե գործը սահմանադրական կարգի տապալման մասին է, ըստ էության, կամ այսպես կոչված։ Տեսեք, ինձ համար զարմանալի եւ տարօրինակ էր անկեղծ ասած, որպես իրավաբանի, ասեմ ինչու։ Քրեական դատավարության օրենսգրքով հստակ սահմանված է ով է տուժողը։ Տուժողը դա այն անձն է, ում հանցագործությամբ անմիջականորեն պատճառվել է վնաս։ Հիմա բացատրեմ, որպեսզի մեր հանրությունը ավելի պարզ հասկանա։ Ինչ է նշանակում անմիջականորեն։ Այսինքն պետք է արարքի եւ հետևանքի միջև ուղիղ պատճառական կապ լինի։ Օրինակ, մեկը կրակեց, մյուսի վրա այդ մյուսը մահացավ։ Վերջ։ Սա ուղիղ պատճառական կապ է։ Մեկը հարվածեց եւ ում որ հարվածեց, նա մահացավ։ Վերջ, ուղիղ պատճառական կապ է։ Երբ որ այդ պատճառական կապը ուղիղ չի, այլ միջնորդավորված է, տվյալ անձը չի կարող հանդիսանալ հանցագործության սուբյեկտ։ Ընդ որում, մարտի 1-ի այդ զոհերի հարազատները տուժող կարող են հանդիսանալ այն քրեական գործով, որով քննվի սպանության դրվագները, կամ գոնե որևէ մեկը մեղադրվի սպանությունների համար։ Հիմա այսօրվա մեղադրվողներից որևէ մեկը ոչ Քոչարյան, ոչ Խաչատուրովը, ոչ Սեյրան Օհանյան, ոչ Արմենը Գյուրգ, ոչ մեկին մեղադրանք առաջադրված չի սպանության համար կամ որևէ մեկին մեղադրանք առաջադրված չի մի գործողության համար, որը կապ ունի սպանությունների հետ։ Ընդհանրապես, հետևաբար այս մարդիկ չեն կարող, ուղղակի ֆորմալ իրավունքի տեսակետից չեն կարող լինել տուժող։ Քրեական իրավունքի ցանկացած դասագետ, իմ ասածը կարող են ընդհանրապես քննարկման առարկա չդարձնեն։ Խնդիր չունեմ։ Ցանկացած քրեական իրավունքի դասագետ թող վերցնեն, ընդ որում ցանկացած լեզվով, այդ թվում հայերեն լեզվով,
Այնտեղ տենց է գրած։ Հիմա եթե այնտեղ գրած է այդպես, բայց մեկ էլ իրականությունում մենք տեսնում ենք այլ բան, ես չեմ պատկերացնում դրան անկեղծ ասած ինչ գնահատական տամ։ Եվ այստեղ, այսինքն միջնորդավորված վնասի մասին է խոսքը, հասկանում եք։ Եվ եթե նույն ձև հիմա համադրենք, չգիտեմ, եթե ուզում եք հարցերը տվեք նոր, ներկայիս, հա, արտակարգ դրության եւ արտակարգ դրության պայմաններում մենք ունենք էլի մարդկային զոհեր, ցավոք սրտի, հա։ Սա զուտ իրավունքի տեսակետից էլի համադրենք, հա։ Տեսեք ինչ է ստացվում։ Մենք ունենք արտակարգ դրություն, մենք ունենք արդեն 16-17 մահ, չէ՞։ Մենք հասկանում ենք, որ այդտեղ որևէ մեկը ընդունենք կոնկրետ գործողություններ չի կատարել, բայց այդտեղ խնդիրը հետևյալումն է։ Արդյոք պետությունը ձեռնարկել է բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի կամ կանխի, կամ առնվազն նվազագույնի հասցներ այդ զոհերի թիվը։ Սրանք հարցադրումներ են եւ իրավական հարցադրումներ են, անկախ նրանից ով է իշխանություն, ով իշխանություն չի, ընդ որում անկախ նրանից սա Իտալիան է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, թե Հայաստանը, որովհետեւ այս հարցերը մեխանիկորեն քննարկվելու են, դա չի քննարկվում։ Զուտ էմոցիոնալ ֆոն ապահովելու համար է մասնակցությունը զոհվածների, հարազատների։ Իմ կարծիքով այո, անկեղծ ասած, որովհետև ելի եմ ասում, ֆունկցիոնալ իրավական օրենսդրական հիմնավորում դրան չկա։ Իսկ դատավարությանը հետևելով այս ընթացքում ինչ եզրահանգումների եք եկել, պարոն Կոստանյան, ձեզ համար։ Մենք փաստորեն հիմա ունենք իրավիճակ, եթե վերջին իրավիճակը դիտարկելու լինենք փաստորեն, որ 1 ամիս շարունակ նիստ չի գումարվում, հայտնի չէ թե որտեղ է դատավորը, բազմաթիվ միջնորդությունները խափանման միջոցը երկրորդ նախագահի փոխելու մերժվում են, դուք ինչ եզրահանգումների, ինչ հետևություններ եք արել ձեզ համար հետևելով նիստերին եւ այս ամբողջ process-ին, որը 1.5 տարի արդեն ձգվում է։ Ուրեմն կալանքներին անդրադառնամ, միջնորդությունները չքննարկելուն, հետո արդեն իմ եզրակացությունը ասեմ։ Լավ հերթականությամբ։ Կալանքների մասով ես բազմիցս թե գլխավոր դատախազ լինելու տարիներին, թե դրանից հետո, թե հիմա հայտնել եմ իմ կարծիքը եւ իմ կարծիքը հիմնված է եղել հենց նույն եվրոպական դատանի նախադեպերի հիման վրա եւ եվրոպական նախադեպային իրավունքի կիրառման վրա։ Այս կալանավորման պրակտիկան, որը իրականացվում է, սա որևէ առնչություն չունի իրավունքի հետ։ Ընդհանրապես, անկեղծորեն, ինչու, որովհետեւ նույն եվրոպական կոնվենցիան սպառիչ, շատ սպառիչ, ընդ որում ոչ թե Հայաստանի մասով, այլ ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից հատուկ սահմանել է։ Ինձ համար, անկեղծ ասած, այս ամբողջ դատավարության ընթացքում ամենաիրավական տեսակետից անթույլատրելի եւ անհասկանալին Ղարաբաղի երկու նախագահների միջնորդության երաշխավորության մերժումն է։ Շատ անկեղծ եմ ասում, տեսեք, այդ հարցը դուք չտվեցիք, գուցե հետո եք տալու, բայց ես դրա վրա ավելի մեծ ուշադրություն կդարձնեի։ Տեսեք, երկու նախագահները միջնորդում են երաշխավորությամբ ազատ արձակելու նախագահ Քոչարյանին։ Որն է այդ երաշխավորության ինստիտուտը քրեական դատավարությունում։ Այնպիսի մարդ պետք է երաշխավորի մեղադրյալի վարքագիծը, որ ինքը չի փախնի, չի խուսափի, չի ազդի, ինքը պետք է այնպիսի հեղինակություն ունենա, որ դա լինի քննարկումից դուրս։ Եվ եթե երկու նախագահների երաշխիքը, այսինքն երաշխավորությունը բավարար չի համարվում, բա ում երաշխավորությունը կարող է երբևէ բավարար համարվել։ Այսինքն այդ ինձ բերեց այն եզրահանգման, որ երաշխիքով անձին ազատ արձակելու ինստիտուտը որպես այդպիսին ուղղակիորեն այդ գործի շրջանակներում նախագահ Քոչարյանի նկատմամբ ուղղակի չկիրառվեց։ Հիմա էլ միջնորդությունը չեն կարող ներկայացնել նախկին վարչապետերի, ովքեր պատրաստ են անձնական երաշխավորությամբ։ Հա, հիմա դրան էլ կանդրադառնամ, տեսեք պատկերացրեք ինչն է։ Ընդունենք հիպոթետիկ, որ Հռոմի պապը միջնորդ էր։ Դա բավարար համարվելու էր, թե ոչ։ Եթե երկու նախագահները եւ չգիտեմ, եւս 100 մարդ երաշխավոր էր, դա բավարար, այսինքն չափանիշ, քանի որ չկա, պատկերացրեցիք, չէ՞, իմ հարցը հռետորական է։ Չափանիշ, քանի որ չկա, չափանիշ ընդունվում է հետեւյալը։ Պետք է հիմք ընդունես հասարակության մեջ հեղինակություն ունեցող,
Իսկ Ղարաբաղի նախկին նախագահի եւ գործող նախագահի հեղինակությունը ես կարծում եմ տեսականորեն եւ գործնականում չի կարող վիճարկվել։ Իսկ ինչ վերաբերում է այ վարչապետերի միջնորդությանը, դա էլ շատ կարևոր հարց է, իհարկե։ Հիմա նույն ձև ես չգիտեմ, հիմա կանդրադառնամ դրան, բայց ես չգիտեմ ինչ իրավական տեսական հիմնավորումներով դատարանը կարող է մերժել այդ երաշխիքով ազատ արձակելու Դրա համար նիստը չի նշանակվում փաստորեն, պարոն Կոստանյան։ Տեսեք, նիստը չնշանակելու հետ կապված ես հիմա անկեղծորեն չեմ կարա եզրակացություն անեմ, ասեմ ինչու։ Ես չգիտեմ ինչի չի նշանակում, ինչքան որ ինձ մամուլից հայտնի է, դատավորը հիվանդ է։ Վատառողջ է, հա։ Ես բոլոր դեպքերում գրում է որ քիթն է վիրահատել, պարոն Կոստանյան։ Չգիտեմ ինչն է վիրահատել, բոլոր դեպքերում առողջություն եմ ցանկանում, բայց գաղափարը հետևյալի մեջ է։ Եթե դատավորի համար կա անաշխատունակության փաստ, այս դեպքում դատավորը էլ գործողություն չի կարող կատարել։ Այս դեպքում արդեն ինքը չի, որ որոշում է կայացնելու այդ ինքը գործը հետ պետք է քննի, թե չպետք է քննի։ Այսինքն, եթե դատավորը անաշխատունակության վիճակում է, այդ նշանակում է համապատասխան մարմինները, եթե չեմ սխալվում, ըստ օրենքի դա պետք է ընդհանուր իրավասության դատարանի նախագահան լինել։ Եթե չեմ սխալվում, հիմա այդ մասով խնդրում եմ ինձ ներեք, չեմ հիշում այս պահին, եթե դատավորը անաշխատունակության վիճակում է, կապ չունի ինչն է վիրահատել, բայց ինքը փաստացի գտնվում է անաշխատունակության վիճակում, այս դեպքում արդեն ուրիշ սուբյեկտներ պետք է միջոցներ ձեռնարկեն, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանությունը պատշաճ մակարդակի վրա լինի։ Հիմա որովհետև չի կարող արդարադատությունը բախտի քմահաճույքին մնա եւ պատկերացնում ենք նորից հիպոթետիկ, որ դատավորը վիրահատել է օրինակ այս դեպքում ընդունենք քիթը կամ չգիտեմ ինչ, չեմ ուզում այդ դետալների մեջ մտնեմ, հիպոթետիկ պատկերացնենք, աստված չանի, ինքը մի հատ ավելի ծանր հիվանդությամբ վիրահատվեր, վերջ, այսինքն այդ միջնորդությունները չէր քննարկվելու եւ նիստ չէր ելնելու։ Որում ստեղ մի կարևոր հարց կա, ինչքանով որ ես հետևել եմ, ասում են օրենքը հստակ չի կարգավորում, այնտեղ ժամկետներ, հա, եւ այլ։ Այսինքն հստակ չի կարգավորում, թե դատավորը քանի օր պետք է անաշխատունակության վիճակում լինի, որ գործը իրենից վերցվի։ Տեսեք, դատավորի Եվ հրաժարվում եմ փաստորեն այդ դատավորի փոխանցել գործը, պարոն Կոստանյան։ Ահա, այս է խնդիրը, այսինքն ստեղ արդեն տվյալ դատավորի խնդիրը չի, ստեղ խնդիրը արդեն այն սուբյեկտներին է, ելի եմ ասում, եթե չեմ սխալվում, դա պետք է լինի Երևանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահան, եթե չեմ սխալվում, արդեն ինքը պետք է միջոցներ ձեռնարկի այդ գործը այլ դատավորի փոխանցելու համար, եւ չի ձեռնարկում, դրա համար էլ ինքը պետք է պատշաճ հիմնավորումներ ներկայացնի, որովհետեւ սա դասական իմաստով պաշտոնական անգործություն կարող է դրսևորվել, առնվազն։ ԲԴԽ-ն լռում է, պարոն Կոստանյան, թույլ տվեք ասել այս դեպքում։ Դա էլ այլ հարց։ Պարոն Կոստանյան, այսինքն ստացվում է չկա իրավաբանություն, կա բացառապես քաղաքականություն։ Գոնե երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մասով։ Եվ դուք ասում եք ստացվում է բախտի քմահաճույքին է արդարադատությունը թողնված։ Այս դեպքում թույլ տվեք ասել անձամբ իշխանությունը եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանի քմահաճույքին է թողնված։ Ես քաղաքական գնահատականներ չեմ կարող ինձ թույլ տալ։ Ձեր հետևությունները կա քաղաքական հետապնդում, թե չկա։ Զուտ փաստերը իրար կողք դնելով եւ շարադրելով։ Գիտեք, հիմա բացատրեմ, որ հասարակությունում բոլորը հասկանան։ Ինչը քաղաքական հետապնդումը։ Քաղաքական հետապնդումը մենակ տենց հայտարարություններով չէ, որ քաղաքական հետապնդում է։ Դա նաև իրավական հիմք ունի։ Եվ Եվրոպական դատարանը արդեն 40-50 տարի առաջ դեռևս իր որոշումներում տվել է, թե որն է ըստ էության քաղաքական հետապնդումը։ Քաղաքական հետապնդման հիմքում մեկ բան կա դրված։ Եթե չկան ապացույցներ եւ մեղադրանքը հիմնավոր չի, հետևաբար դա իրականացվում է քաղաքական նկատառումներից ելնելով։ Այսինքն քաղաքական հետապնդում նշանակում է ապացույց չունես, վերջ։ Երկրորդ չափանիշը, որով քաղաքական հետապնդում է իրականացում, հետևյալը դիտվում է որպես քաղաքական հետապնդում իրականացնել, հետևյալն է։ Եթե մեկի նկատմամբ իրականացնում ես քրեական հետապնդում, ընդ որում բավականին շատ ապացույցներ ունենալով, բայց նմանատիպ հավասար պայմաններում այլերին քրեական հետապնդման չես ենթարկում,
Այդ նշանակում է, որ անգամ ապացուցված լինելի պայմաններում դու տվյալ անձի նկատմամբ իրականացնում ես քրեական քաղաքական հետապնդում։ Պատկերացրիք, չէ՞։ Այսինքն, եթե դու խտրականություն մտցրեցիր 3 հոգի նույն հանցանքն են կատարում, 3-ին էլ միանշանակ ապացուցված է, բայց այս երկուսին քրեական հետապնդման չես ենթարկում, իսկ այս մեկին ենթարկում ես, որովհետև քաղաքական այլախոհություն կա, քաղաքական հետապնդման փաստը անվիճելի է։ Պարոն Կոստանյան, ճիշտ է, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դատախազները գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի սանիկներն են։ Ճիշտն ասած, ես չգիտեմ։ Ես չեմ ուզում անգամ դա քննարկման առարկա դարձնեմ, որովհետև ես սանիկավոր հարաբերությունները շատ լուրջ են, դա ես չեմ քննարկում, բայց սկզբունքի տեսակետից ասեմ, օրինակ ես որպես գլխավոր դատախազ երբեք իմ սանիկներից որևէ մեկը դատախազության համակարգում չեն աշխատել։ Բայց ես, եթե կուզեք, մի շատ կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը դարձնեմ, այս արտակարգ դրությունները համադրելու առումով, հա, եւ ես կարծում եմ, որ սա լրջագույն խնդիր է առաջացնելու, ինչու։ Փառք Աստծո, Աստված անի, մենք այլևս չունենանք մահեր, վարակի տարածվածության մակարդակը նվազի եւ ավարտվի։ Բայց վստահ եղեք, որ այս արտակարգ դրության ժամկետը լրանալուց հետո, եթե չերկարացվի, մենք ունենալու ենք արդեն լրջագույն իրավական խնդիրներ եւ իրավական քննարկումներ, ինչպես եւ նախորդ անգամ։ Ինչու սկզբունքը շատ իրավական, այո, սկզբունքը շատ կարևոր է։ Եվրոպայի խորհրդի անդամ բոլոր երկրները ըստ կոնվենցիայի Մարդու իրավունքների կոնվենցիայի 15 հոդվածը հստակ պարտավորություն է դնում այդ երկրների նկատմամբ։ Երբ որ արտակարգ դրություն ես հայտարարում, դու պարտավոր ես այդ մասին ծանուցել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին։ Եղել է ծանուցում մեր կողմից։ Այս շատ հետաքրքիր բան է։ Ինչպես 2008-ին արտակարգ դրության, այնպես էլ 2020-ի արտակարգ դրության պարագայում Եվրոպայի խորհրդին ծանուցում է ուղարկվել, ընդ որում ծանուցման բովանդակությունը հետևյալն է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի, որտես Եվրոպայի խորհուրդ մենք որպես պետություն այս պայմաններից եւ պատճառներից ելնելով հայտարարել ենք արտակարգ դրություն եւ կիրառելու ենք այս սահմանափակումները մարդու իրավունքների նկատմամբ եւ ձեռնարկելու ենք այս միջոցները։ Ինչի է սա արվում, Ագնեսա, եւ ինչի ոնց եղավ դա 2008-ին, ես ուզում եմ դրանք համադրեմ, հա։ Դա արվում է նրա համար, որպեսզի Եվրոպայի խորհուրդը կարողանա հետագա վերահսկողություն իրականացնել պետությունների նկատմամբ կոնվենցիոն պարտավորությունների պահպանման կապակցությամբ։ Այսինքն, Եվրոպայի խորհուրդը քննարկելու է, թե դու ճիշտ հիմքերով ես արտակարգ դրություն մտցրել, թե ոչ։ Դու երբ որ արտակարգ դրություն մտցրել ես, ճիշտ միջոցառումներ ես ձեռնարկել, թե ոչ։ Կարող է միջոցառումներ ես ձեռնարկել, որոնք անհրաժեշտ չէին ընդհանրապես։ Կարող է այդ միջոցառումները ձեռնարկել ես, բայց ճիշտ չես իրականացրել։ Եվ հիմա տեսեք ամենահետաքրքիրը։ Ոնց որ 2008-ի պարագայում, այնպես էլ հիմա 2020-ի պարագայում, հա, կառավարությունը ծանուցում ուղարկել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին, ընդ որում Եվրոպայի խորհրդի կայքում հիմա տեղադրված է մեր կառավարության ծանուցումը, կարող եք նայել։ Եվ ինչա սրան հետևում։ Արտակարգ դրությունը ավարտվելուց հետո, Աստվածանի շուտ ավարտվի եւ բոլորը ապաքինվեն, Եվրոպայի խորհրդի պարլամենտական վեաժողովի համազեկուցողները հարցաշար են ուղարկելու Հայաստանի կառավարությանը։ Ինչպես ժամանակին 2008-ին ձեզ էին ուղարկել փաստորեն։ Նաև հիշեցնեմ, այդ հարցերից մեկով մեղադրում են փաստորեն դուք օգնել եք այդ հարցաշարը լրացնել ոստիկանները։ Դες տեսեք, իրանք ասում են, որ այդ հարցաշարը ես եմ ներկայացրել, ես էլ դե ապացուցեցի վերջապես, որ այդ հարցաշարը ես չեմ ներկայացրել, այդ հարցաշարը Ջոն Պրեսկոտը եւ Կոլոմբիան էին ներկայացրել որպես պարլամենտական ժողով համազեկուցող։ Հիմա նույն ձև արտակարգ դրությունից է, որովհետեւ Հայաստանը ծանուցել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին, պարլամենտական վեաժողովի համազեկուցողները, հետո նախարարների կոմիտեն, հետո Եվրոպական դատան հետ կապված կարծում հարցեր կլինեն։ Հարցաշարեր են ուղարկելու Եվրոպական Հայաստանի կառավարությանը, հարցնելով, թե ինչ հիմքեր եք դրել արտակարգ դրության հիմքում, ինչ միջոցներ եք ձեռնարկել, ինչ իրավունքներ եք սահմանափակել, ինչ եղանակով եք այդ սահմանափակումները իրականացրել, եւ ուղարկելու են Հայաստանի կառավարությանը, այդ թվում ոստիկանությանը, այդ թվում տարբեր մարմինների, թե տղերք, դե այդ հարցերի պատասխանները ներկայացրեք։ Ես ընդհանրապես ուզում եմ
բացատրեմ, որ փաստորեն այդ հարցերը երբ որ հավաքվեն եւ այդ հարցերի պատասխաններ տան, դա հետագայում հենց իրենց տրամաբանության շրջանակներում իրենք դիտելու են որպես համանդրական կարգի տապալման փորձ, հա ընդ որում ամենակարևորը նման դեպքում երբ որ հիմա այդ խորհրդակցությունները լինեն եւ ասեն այս հարցերին ո՞նց պետք է պատասխանենք եթե մեկը ասի այս հարցերին պատասխանում են sense ներկայացնում են այս փաստաթղթերը, այն փաստաթղթերը, այն փաստաթղթերը, դա հաստատ վստահաբար կարող է դիտվել որպես դրդչություն։ Ամենայնիվս ես համադրություն անցկացրեցի Ագնեսա մի պատճառով, որպեսզի մենք մեր հասարակությունը կարողանա ոչ թե զուտ հայտարարությունների մասով, այլ հենց տրամաբանության տեսակետից փորձի հասկանալ, թե իրականում ինչ է կատարվել։ Եվ ինչ է կատարվում։ Պարոն Կոստանյան, եթե ամփոփելու լինենք, մենք փաստորեն իշխանափոխությունից 2 տարի անց չունենք գեթ 1 սպանության բացահայտում, ունենք այսպես կոչված սահմանադրական կարգի տապալման գործ եւ փաստորեն ունենք երկրորդ նախագահ, ում խափանման միջոցը կալանավորումն է, որը այդպես էլ չի փոխվում անգամ կորոնավիրուսի այս պայմաններում։ Տեսեք, սպանություններից ոչ մեկը բացահայտված չի, վստահաբար։ Ավելին, եթե չեմ սխալվում, միառ ժամանակ առաջ այդտենց շռնդալից հաղորդագրություն տարածվեց, որ բացահայտվել է սպանություններից մեկը եւ Գեղամ Պետրոսյանի մեղադրանք առաջադրվեց այդ սպանության համար, հետո պարզվեց, որ ոչ միայն Գեղամ Պետրոսյանի զենքով չի մահը պատճառվել, այլև Գեղամ Պետրոսյանը ընդհանրապես դեպքի վայրում այդ ժամին չի եղել։ Պատկերացրեք, չէ՞։ Հիմա այդ պայմաններում ես չգիտեմ, Գեղամ Պետրոսյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցրել են թե չէ, եթե չեն դադարեցրել, դա լրջագույն խախտում է, դες բան չի կարող լինել ուղղակի։ Բայց մարդու 2 ամիս պահեցին կալանավայրում, պարոն Կոստանյան։ Ես հենց դա եմ ասում, դրա գնահատական անպայմանորեն տրվելու է։ Միանշանակ։ Ընդ որում, գիտեք, իմ ասածը ես չեմ ուզում որ ընկալվի սպառնալիք, իմ ասածի իմաստը ընդհանրապես նա է, որ ցանկացած մարդ, ով երբևէ առնչվել է նույն եվրոպական դատարանի հետ, գիտի ինչա լինելու հետո։ Որտեւ այս կանոնները, որոնք որ ես ասում եմ, կամ այսօր որոնք որ Հայաստանում քննարկվում են, եվրոպական դատարանը 50 տարի է արդեն սահմանում է։ Հիմա ես նոր բան չեմ ասում։ Ես որ ասում եմ, այս իրավիճակում լրջագույն խնդիր առնելու։ Ես որ ասում եմ նույն Քոչարյանի կալանքի մասով մենք ունենալու ենք լրջագույն խնդիրներ եւ խախտման փաստի ճանաչումներ, այդ ոչ թե նշանակում է, որ ես սենց ինչ որ կանխատեսումներ եմ անում, այլ այդ նշանակում է, որ ես ուղղակի գիտեմ, որովհետեւ եվրոպական դատարանը 50 տարի այդ նույն բաները ասում է։ Եվ այստեղ շատ հետաքրքիր մի հանգամանքի վրա էլ ուշադրությունը ձեր դարձնեմ, շատերը օրինակ ես նկատել եմ, որ ասում են, դե լավ, թող եվրոպական դատարանը վճիռ կայացնի Հայաստանի դեմ, ինչ է պատահել, որ Ֆրանսիայի դեմ էլ է կայացնում, Անգլիայի դեմ էլ է կայացնում, հա, սենց փաստարկներ են շատ օգտագործում։ Ադրբեջանն էլ են օրինակ վերում, պարոն Կոստանյան, դա կարող է կանցնել։ Այո, այսինքն ինչ է եղել, որ թող Հայաստանի վերաբերյալ էլ վճիռները ինչպես եղել են, այնպես էլ կլինի։ Շատ ճիշտ են ասում։ Բոլոր Եվրոպայի խորհրդի երկրների նկատմամբ էլ վճիռներ կայացվում։ Խնդիրը ստեղ ոչ թե վճռի կայացման մեջ է կամ խախտման ճանաչման, այլ այդպիսի բնույթի խախտումներ։ Այսինքն այն խախտումները, որոնք եվրոպական դատարանը ճանաչելու է այս իրադարձությունների կապակցությամբ Հայաստանի մասով, հասկանում եք, այդպիսի խախտումներ եվրոպական դատարանը վստահ եմ ճանաչել է Ֆրանսիայի նկատմամբ 54 թվականին։ Այսինքն այստեղ խախտման բնույթն է այնպիսին, որ դրանով մենք ուղղակի կանգնելու ենք փաստի առաջ, որ մեր երկրում արդարադատության վիճակը եւ մարդու իրավունքների պաշտպանվածության վիճակը հավասարազոր է Ֆրանսիայի 54 թվականի արդարադատության որակի եւ մակարդակի։ Այս սա է վիրավորական եւ մտահոգիչ։ Ինչու հետևություններ չեն անում այս ամենից իշխանությունները, պարոն Կոստանյան, եթե ամփոփենք, եւ դուք ինչ հետևություններ եք արել այս ամենից, ձեր հետագա գործողությունների մասով նաեւ։ Ես իմ հետևությունները կարծում եմ բավականին շատը դրանցից արդեն արտահայտեցի, թե իրանք ինչ հետևություններ կանեն իշխանությունները դա իրենց հարցերեք, բայց իմ խնդիրը միշտ հետևյալն է եղել։ Իմ համար նման գործերը իշխանությամբ պայմանավորված չէ։ Գիտեք, երբ որ եվրոպական դատարանը այդ վճիռը կայացրեց, դա մնում է պատմություն։ Եվ
որևէ մեկը չի ասելու, գիտեք, հետո այդ վճիռը կայացրեց, երբ որ իշխանության էր Նիկոլ Փաշինյանը։ Ոչ, կապ չունի Նիկոլ Փաշինյանն թե Պողոսյան Պետրոսը։ Կապ ունի, որ Հայաստանի վերաբերյալ եղել է տենց վճիռ, եւ դա մնում է պատմություն։ Այսօր ոնց է մեր փաստաբանները, երբ որ վճիռները, երբ որ բողոքներ են գրում, կամ նույն եվրոպական դատանը, երբ որ բողոք է ստանում, որոշում է կայացնում, չէ՞, ինքը անպայման մի հատ նախադեպային որոշում է մեջը գրում։ Ընդ որում այդ նախադեպերը որպես կանոն մարդու իրավունքների կոպիտ խախտումների եւ արդար դատաքննության կոպիտ խախտումների մասով որպես կանոն Թուրքիայի եւ Ադրբեջանի վերաբերյալ։ Այսինքն, երբ որ դու նայում ես Ֆրանսիայի վերաբերյալ գործը, չէ՞ քննում, եվրոպական դատանը մեջ բերում է Թուրքիայի վերաբերյալ կայացրած մի հատ գործով նախադեպ։ Եվ դու երբ որ կարդում ես, ասում ես, «Էս ինչ խախտում է կատարվել, որ եվրոպական դատարանը սա որպես նախադեպ է դիտարկում»։ Հիմա ես դες վստահեցնում ես բոլոր խնդիրները, ոչ թե վճիռ է լինելու, այլ դրանք նախադեպային որոշումներ են դառնալու Եվրոպայի խորհրդի համար։ Իսկ ստեղ արդեն կապ չունի ով է իշխանություն։ Սա արդեն խնդիր է երկրի հեղինակության տեսակետից։ Կապ չունի ով է այսօր որ քաղաքական կուսակցությունն է պատասխանատու։ Ոչ մեկի դա չի հետաքրքրում։ Հայաստանի վերաբերյալ կայացվել է այսպեսի վճիռ։ Վերջ։ Այն սա հետևությունները Ագնեսա, այս առումով պետք է արվեն։ Ոչ թե քաղաքական, ես քաղաքական հետևությունների չեմ եկել, չեմ էլ ուզում գամ։ Ես ամեն ինչը դիտարկում եմ իրավական տեսակետից ու ձեռնպահ եմ մնում քաղաքական գնահատականներ տալուց եւ դրա համար կարծում եմ հիմա ես մեր հարցազրույցի ընթացքում էլ ես փորձեցի իմ ցանկացած դիրքորոշում հիմնավորել բացառապես իրավական, այն էլ միջազգային իրավական տեսակետից։ Շնորհակալ եմ, պարոն Կոստանյան, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մենք հեռավար զրույց էինք ունենում նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։